Որև բոլորին, այսօր մենք սովորել ենք ինչպես օգտագործել Monkey-Tab ծրագիրը, ինչպես օգտագործել ասելով նկատի ունեմ, թե որ ռեժիմները այստեղ կան եւ ինչպես նաեւ պարամետրերից ինչը արժե փոխել, ինչը արժե թողել նույնը։ Ամենակարևորներից իհարկե։ Ուրեմն սկսենք, ինչպես տեսնում ենք գլխավոր էջն է, այստեղ առաջին բաժնում, որ մենք հայտնում ենք, դա time բաժինն է, որը այս taskbar-ի պես հատվածում գրած է։ Ուրեմն time բաժնում մենք կարող ենք ընտրել ժամանակ եւ պետք է այդ ժամանակի մեջ timer-ը, այսինքն սկսվում է հենց որ մենք սկսում ենք գրել ու պետք է հասցենք այդ ժամանակահատվածում գրել տեքստը ու ստանանք մեր արդյունքները։ Default դրված է 30 վայրկյան, բայց կարող ենք փոխել 15 վայրկյան, 60, 120 եւ նաեւ այս փոքրիկ կոճակի միջոցով կարող ենք դնել մեր ուզած ժամանակը եւ գրել մեր ուզած ժամանակով։ Հաջորդ բաժինը դա words բաժինն է, այսինքն բառեր։ Այս բաժնում մենք գրում ենք բառեր, զուտ բառեր, առանց ժամանակ։ Օրինակ, ընտրում ենք 10 բառ եւ կարող ենք գրել 10 բառ։ Ընտրում ենք 25 բառ եւ կարող ենք գրել 25 բառ եւ այդպես շարունակաբար։ Հաջորդ բաժինը quote բաժինն է։ Այստեղ մենք գրում ենք ասացվածքներ, նախադասություններ, այսինքն գրական, հա, ինչ-որ բաներ։ Այստեղ կա հարցականներ, կետադրական նշաններ եւ այլն եւ այլն։ Ինչպես նաև մենք կարող ենք ընտրել երկարությունը, short, medium, long եւ այլն։ Ուրեմն հաջորդը, որ պետք է մենք նայենք այս բաժիններից, դա Zen բաժինն է։ Այստեղ մենք կարող ենք գրել մեր ուզածը եւ shift enter երբ որ սխում ենք, մենք կարող ենք հասկանալ, թե մենք մեր ուզածը ինչպիսի արագությունով ենք գրել։ Muse բաժինը դա custom բաժինն է։ Custom բաժինը նախատեսված է ինչի համար, որպեսզի մենք գրենք text, դնենք text, այսինքն ինչ-որ մեր ուզած տեքստը եւ կարողանանք այդ տեքստի վրա, այսինքն պարապել մի քանի անգամ այդ նույն տեքստը գրել։ Ուրեմն այստեղ կա change կոճակը, որի երբ որ սխում ենք, բերում է մի շարք պարամետրեր, որ կարող ենք փոխել, մենք մեր տեքստը դնել եւ այլն։ Ուրեմն եկեք անցնենք արդեն հենց հիմնական պարամետրերի փոփոխմանը։ Ուրեմն ինչպես տեսնում եք, այստեղ կա test difficulty, այս test difficulty-ի իմաստը ինչու՞մն է, որ մենք կարող ենք սահմանել այն normal, expert եւ master, ու այս ամեն ինչը ինչ կանի, այսինքն մեզ կսովորացնի ինքը այսպիսի պարամետրեր կփոխի, երբ որ դնում եմ normal-ի տակ, այն իմ սխալները կոպիտ ասած հաշվի չի առնում, երբ որ դնում եմ expert-ի տակ, երբ որ ես մի բառ սխալ եմ գրում, այն restart է տալիս test-ը եւ master ռեժիմը անգամ տառը սխալ գրելուց restart է անում։ Quick restart, սա խորտ կտամ փոխել, օրինակ իմ մոտ այն դրված է tab, այսինքն որ ես սխում եմ tab, ինքը ավտոմատ տեստը restart անում, կապ չունի, ես այդ բան տեստը գրում եմ, չեմ գրում, ինչ եմ անում։ Ուրեմն այս պարամետրերից դեռ այսքան է, անցնենք, հիմա հասանք այս բաժնին, որ գրած է mean speed, accuracy եւ burst։ Ուրեմն եթե սրանք միացնենք, այսինքն դնենք այս custom կոճակը սխմենք, ապա այդ նշված թիվը, երբ որ մենք մեր պարամետրերից մեկը այդ նշված թվից ցածր գրեցինք, տեստը ավտոմատ վերսկսվում է։ Օրինակ եթե main speed-ը միացնեմ եւ դնեմ 100, երբ որ իմ արագությունը լինի 100-ից ցածր, այն ժամանակ իմ տեստը fail է լինում, ես պետքա նորից սկսեմ։ Նույնն accuracy եւ burst-ի համար։ Ուրեմն հաջորդը դա British English-ն է, սա նրա համար որ միացնենք բրիտանական անգլերենի ռեժիմը։ Մյուս պարամետրը դա լեզուները փոխելու պարամետրն է, այսինքն անգլերեն կամ կարող ենք փոխել տարբեր լեզուների։ Ու ամենահետաքրքիր բաժիններից մեկը դա Funbox-ն է, այսինքն մենք կարող ենք դնել տարբեր մոդիֆիկացիաներ, որոնք ոնց որ խաղ լինեն, որ կարող ենք փորձարկումներ կատարել դրանց հետ։ Ուրեմն այսինքն սեղանելով կարող եք դուք ձեր համար բացահայտել դրանք, բայց ներկայիս դրությամբ եկեք անցնենք առաջ։ Ուրեմն հաջորդը որ մենք կնայենք միասին, դա մի քիչ ներքև Caret բաժինը։ Այս բաժնում մենք կարող ենք փոխել մեր կուրսորի տեսքը, ինչ արագությամբ են շարժվում եւ ինչպիսի տեսք ունի, ու մի շարք այլ պարամետրեր։ Հիմնականում ես թողնում եմ այս fast-ի տակ եւ այս Caret style-ը ընտրում եմ երրորդը։ Այսքան է, հիմա անցնենք մի քիչ ավելի առաջ եւ մի քիչ ավելի առաջ անցնելով տեսնում ենք font family հատվածը։ Font family-ն դա այն է, թե որ ֆոնտն է ընտրված այդ բային Monkey-Tab-ում գրելու համար։ Իմ մոտ հիմնականում Ubuntu ֆոնտն է դրված, ավելի հարմար է դրանով եւ ինչպես նաեւ keymap պարամետրը, եթե ուզում եք տեսնել թե դուք որ կլավիշին եք սխմել, ապա դա ենք դնում։ Մի քիչ ներքև արդեն theme բաժինն է, այստեղ մենք
կարող ենք ընտրել ներկայիս preset-ներից մի քանի հատ եւ դրանք տեղադրել սիստեմի վրա, այսինքն monkey type-ի վրա։ Ամենահետաքրքիրներից են arch-ը եւ terminal preset-ները։ Դե ինչ, դրանք հիմնականն էր, որ մենք փոփոխություններ կատարեցինք մեր account-ի համար եւ մի քիչ ավելի ներքև danger zone բաժինն է, որտեղ account-ի հետ կապված գործողությունները կարող ենք փոխել։ Հիմա գնանք եւ monkey type գլխավոր բաժին, գլխավոր edge եւ փորձենք միասին մի բան գրել։ Եկեք փորձենք գրել 10 բառ։ Դե ինչ, շնորհակալություն այսօրվա դասի լսելու համար։ Ստացիոն, մինչ հաջորդ հանդիպում։